Այս անգամ իմ շնորհակալ եմ շատ Ժորժը։ Ուզում եմ ձեզ ներկայացնել իհարկե մի փոքր մեծամիտ է հնչում Պարուր Սևակից հետո, բայց ուզում եմ ձեզ ներկայացնել իմ գրած մեկ այլ բանաստեղծություն, որը այո, գիտեմ որ կարդացել եք, բայց կուզեմ նաև այդ ֆանագրամաներ էլ կեսել կենթանի հնչողությամբ։ Հայաստան, Հայաստանը մի երկիր է, ուր ճամփեքն են մոլորվում։ Խորովածի կրակի շուրջ ընկերներն են բոլորվում։ Հայաստանը մի երկիր է, ուր աշունը ջինջ է, տաք, ու շողում են խաղողի մեջ գինիները անապակ։ Հայաստանը մրգաստան է, այգեստան է ծիրանի, չոր լավաշով լիմարան է, զնգուն զանգ է զնդանի։ Հայաստանը յարխուշտա է, քոչարի է հորովել, զուռնադհոլ, թար ու դուդուկ, անցյալում կորած ծովեր։ Հայաստանը ինքնություն է, վառ օջախ է հայրական, ում տենչում ես, երբ պարտվել ես կամ հերոս ես հաղթական։ Հայաստանը ժողովուրդ է, ընտանիք է աղմկոտ, քրոջ պսակ, եղբոր արցունք, մայրական անշեջ կարոտ։ Հայաստանը Թումանյան է, Թամանյան է, Կոմիտաս, Արամ Մանուկյան, Սայրյան է, Համբարձումյան է, Մինաս։ Հայաստանը Տիգրան Մեծ է, Սուրբ Մաշտոց է ու Նարեկ, Պապ Թագավոր, Ձենովոհան, Խորենացի, Դավիթ Բեկ։ Հայաստանը Նորավանք է, Գանձասար է, Աղթամար, նահատակ ֆիդայիներ են, որ ընկան երկրի համար։ Հայաստանը Երևան է, Արտաշատ, Դվին, Անի։ Հայաստանը պատմություն է, որ ոչ վերջ, ոչ սկիզբ ունի։ Եվ ուրեմն, կեց է ազատությունը, կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց է Արցախի Հանրապետությունը, կեցեք մենք և մեր երեխաները, որ ապրում են և ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Շնորհակալ եմ։